երգիչ Անդրեն տևական ժամանակ է, ինչ բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։ Օրերս սակայն նա վերադարձել է հայրենիք։ Անդրեն սոցցանցերի իր էջերում տեսանյութ է հրապարակել և մակագրել է. «Երկար սպասված վերադարձս հայրենիք»։ Նշենք, որ Անդրեն առողջական խնդիրներ ուներ։ Երգիչը գտնվում է շատ ծանր վիճակում։ Վերջինս տեսանյութ էր հրապարակել, որում հայտնել էր իր վատ առողջ լինելու ու ծանր վիճակի մասին, նշելով, որ կյանքի ու մահվան կռիվ էր տալիս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Սրահ։ Իվոլվ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։